Սիրելի բարեկամներ, ինչպես մենք կարող ենք իմանալ, թե մեր բժշկությունը ինչ վիճակում է, ինչ մակարդակի վրա է, շատ ժամանակ դա եւ դա ամեն անգամ էլ անում են բժիշկները, մշտական, դա կարդալ ամսագրեր, հետաքրքրվել ուրիշ երկրներում, հատկապես առաջադեմ երկրներում, իր ոլորտի բժշկությունը ինչ վիճակում է, դա շատ է օգնում նրան, որ ավելի լավ պատկերացնել եւ հասկանալ, ուր ինչ ուղղությամբ է պետք զարգանալ։ Սակայն մի ավելի արդյունավետ ձև կա ժամանակ առ ժամանակ վերկանալ եւ գնալ հենց այդ երկրները, որոնք բոլորը ընդունում են որպես առաջադեմ այդ ոլորտում եւ տեսնել թե այնտեղ հիմա ուր են հասել, եթե մենք խոսում ենք վերարտադրողական բժշկության մասին, մեզ քայքցանոտ բժիշկ Համբարձումյանը հենց այդպես էլ արել է եւ այսօրվա հանդիպումը մեր Համբարձումյանի հետ հենց դրան է նվիրված, թե ինչպիսին է վիճակը վերարտադրողական բժշկության զարգացած երկրներում։ Սիրելի բարեկամներ, տաղավարում է Մարդու պտղաբերության կենտրոն կամ Fertility Center-ի հիմնադիր տնօրեն, վերարտադրողական բժշկության հայկական ասոցիացիայի նախագահ, բժշկական գիտությունների դոկտոր Էդուարդ Համբարձումյանը։ Բարև ձեզ, բժիշկ Համբարձումյան, շնորհակալություն, որ եկել եք եւ մեր վերջի հանդիպումից հետո դուք բավականին երկար եղաք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ես գիտեմ, որ դուք գնացել եք փորձը ուսումնասիրելու, նաեւ հանդիպումներ եք ունեցել Ամերիկայի առաջադեմ մասնագետների Եվ մյուս կողմից մենք գիտենք, որ Ամերիկան համարյա ամեն ինչում ամենաառաջադեմն է եւ երբեմն այնտեղ լինելով մարդիկ արդեն սկսում են պատկերացնել, թե մենք էլ այդպիսինը պետքա լինենք եւ ինչքան ժամանակ հետո։ Այ ինչպես է ձեզ թվում, ինչքանով է դա գիտական ֆանտաստիկա, այն ինչ որ Ամերիկայում է մեր համեմատ, թե այդքան էլ հետ չենք, էլի։ Դոկտոր Դավիթ, շնորհակալություն հրավերի համար, շնորհակալություն այս հնարավորության համար, իսկապես ուսումնասիրություններ եմ արել, փորձել եմ այդ համեմատականները անել այս ամբողջի ընթացքում Միացյալ Նահանգների, որ ես անցկացրեցի, այս գարնանը Իհարկե կոնֆերանսներ կային, որոնց ես գիտական դա մասը հարցից պատասխանը, որոնց ես մասնակցեցի, նույնիսկ այո, նկարները դուք ուղարկել եք Facebook-ում մենք տեսել ենք։ Տվյալներ ունենք, որոնցով կիսվեցինք, դա շատ հետաքրքրեց այնտեղի մասնագետներին, բայց ավելի գլոբալ ձեր հարցերին դրած պատասխանների, ասեմ, ուրեմն ինչու՞մն է բանը։ Մենք Եվրոպայի մասնակիցն ենք լիարժեք հայկական ասոցիացիան։ Մենք փորձում ենք բոլոր ստանդարտները, գայդլայնները եվրոպականի մոտեցված տանենք, կրկնօրինակել երբեք պետք չի եւ կասեմ ինչու համար։ Ուրեմն փորձը ցույց է, որ Միացյալ Նահանգներում վերարտադրողական բժշկության տվյալները ավելի բարձր են, քան թե եվրոպականը։ Եվ երկար ուսումնասիրություններ էր գնում այդ երկու ասոցիացիաների մեջ, ինչը մեզ մոտ ասենք թե մոտ 5-7%-ով ավելի բարձր տվյալները հղիության եւ ասենք թե էֆեկտիվության, ծննդաբերության եւ այլն, իսկ Եվրոպայում ցածր է ավելի։ Դուք հիմա Ամերիկայի մասն եք ասում, Միացյալ Նահանգների տվյալները, այո, վերարտադրական բժշկություն, էկոների կոնկրետ մենք խոսում ենք ԱՄԲ-ների արտամարմնային բեղմնավորման տվյալները Միացյալ Նահանգներում միջինը շատ ավելի բարձր քան թե եվրոպական տվյալները։ Սա իհարկե մեզ չի որ միայն մտահոգում է, սա եվրոպացիներին եւ ամերիկացիներին եւ այնտեղ տարբերություններ կան մոտեցումների։ Սա ոչ թե մեկը լավ է բուժում, մյուսը վատ է, մեկը շատ գիտի, մյուսը քիչ գիտի։ Արդեն կարելի է ասել, որ դա նրանից է, որ ԱՄՆ-ի մոտեցումները որոշ չափով ավելի լիբերալ են, ավելի նպաստում են, որպեսզի զույգեր ծնվեն, ավելի որոշ չափով ագրեսիվ են։ Այսինքն պլյուսներ կան, մինուսներ կան, բոլոր դա գիտակցում են, Եվրոպան ավելի պահպանողական մոտեցումներ ունի, ինչի հաշվին եւ շատ անգամ այն երեխան, որ կարող է ծնվել, ցավոք սրտի չի ծնվում, բայց ասենք մտածում են որոշ ուրիշ խնդիրների մասին, ուրեմն մենք այստեղ կնոջ ավելի շատ առողջության մասին ենք մտածում եւ այլն եւ այլն։ Նրբությունների հետ է կապված, չեմ ուզում դրա հետ անդրադառնալ, բայց ես ուզում եմ, որ մենք Հայաստանում օրենքները մեր լինի ընդհանուր առմամբ, կոնկրետ մեր կենտրոնում դա է, բայց իհարկե ճիշտ կներ ամբողջ Հայաստանով, որ եւ օրենսդրական, ուրեմն հիմքերի վրա եւ բժշկական այդ ուղեցույցների հիմքերի վրա Հայաստանում լիներ լավագույնը մենք վերցնենք եւ Միացյալ Նահանգներից եւ եվրոպական տվյալներից։ Այսինքն մենք հիմա բժիշկ Համբարձումյան գտնվում ենք այն փուլում, որ մենք կարող ենք ստեղծել շատ համապարփակ լավ օրենք։ Օրենքներ։ Այսինքն մենք կարող ենք ստեղծել։ Ես նշել եմ, որ մեր օրենքները լավն են, դրա հաշվին մեր տվյալները, օրինակ միջին Եվրոպա, շատ անգամ եվրոպական տվյալներից բարձր են։ Մեզ ինձ շատ անգամ հարցնում են նույնիսկ մասնագետներ, ինչպես կարող է Հայաստանը ավելի լավ լինել, քան թե օրինակ Դանիայում տվյալները ավելի բարձր լինեն։
Դա միայն այնպես չէ, որ մենք ավելի լավն ենք եւ երևի թե հենց միայն դրանից էլ կա, չէ, որ մենք ավելի լավն ենք։ Դա չկա։ Այստեղ ուղղակի պետք է ասեմ մոտեցումների, որովհետեւ շատ հարցերում մենք փորձում ենք այ լավագույն ինչ որ Միացյալ Նահանգներում կա, մենք դա էլ ենք օգտագործում։ Մենք ավելի շատ հնարավորություններ ենք տալիս զույգերին երեխաներ ունենալ, քան թե եվրոպական օրենքներն են։ Ռուսաստանում էլ կան որոշ օրենքներ, որ վերցրել են Միացյալ Նահանգներից։ Եթե դուք նկատել եք մեր առաջի օրվանից իմ կենտրոնի ստեղծման Fertility Center մարդու պտղաբերություն, մենք ունենք ամերիկյան եւ եվրոպական ստանդարտներ, չենք նշում, որ մենք եվրոպական ստանդարտներով ենք աշխատում, չեն այս մեր ասոցիացիան եվրոպական ասոցիացիայի մի մասնիկն է։ Բայց դուք ավելի շատ կողմնորոշված եք դեպի ԱՄՆ-ի։ Դե իմ մեծամասնությունը ԱՄՆ-ից է, չնայած երկար տարիներ աշխատեցիք, ու այդ հենց այն ես Փարիզում եմ աշխատել։ Ես դրա համար ինձ թվում է այս ունիկալ հնարավորությունն է, որ ես իմ կյանքի ընթացքում ունեցել եմ, պետք է օգտագործել ոչ եվրոպականն է, իդեալական, ոչ ամերիկյանը, բայց լավագույնները։ Տեսեք, դուք ծրագիր եք մի հատ մշակել առաջարկությունների առողջապահության նախարարության համար, որը հիմա իմ առջևն է եւ ձեր, եւ այստեղ դուք բավականին կետեր եք առաջ քաշում, որը եթե ճիշտ ձևով դրանք լուծվեն, մենք փաստորեն այդ օրենքը եւ այդ մոտեցումները ունենալու ենք, չէ՞։ Օրինակ այստեղ ասենք թե օրենքը վերարտադրողական բժշկության օրենք, եթե պետքա լինի։ Առաջինը եւ ամենակարևորը, տեսեք, մենք ձեր արժեվ դրված է, ես 4 կետեր եմ այստեղ նշել, կարևորագույն, ուրեմն սրանք գլուխներ են ավելի շուտ, կետեր չեն, որ առաջինը սա իհարկե օրենսդրական օրենքներ, որոշ եթե մենք փոխենք, մեզ մոտ ավելի վերարտադրողական բժշկության զարգացման խթան կդարձնենք եւ գիտությանը եւ այլն, սրա հիմնավորումները կան, ինչպես Միացյալ Նահանգներում կան, եւ այնպես ես փորձել եմ այստեղ այս օրենքի մեջ մտցնել։ Ուրեմն մենք օրենքները պետքա փոխենք։ Երկրորդ կետը սա ինչպես անենք, որ Հայաստանում վերարտադրողական բժշկություն հավասար զարգացած լինի։ Սա արդեն ոչ Միացյալ Նահանգների, ոչ Եվրոպա, սա մեր ներքին խնդիրներն են, որը առողջապահության նախարարության մակարդակով պետք է լուծվի, որպեսզի մարզերում եւ այլ մնացած հարցերում էլ մենք մեր Հայաստանում լինեն ուրեմն բավականին բարձր մակարդակի կենտրոններ, սա կօգնի ընդհանուր մակարդակը բարձրացնելու։ Երրորդը իհարկե սա ինչպես մասնագետներ պատրաստենք եւ ունենանք ամբողջ տարածքում Հայաստանի, որովհետեւ փորձը ցույց է տալիս, որ մի քիչ շատ է կենտրոնացված այս գիտությունը, այս բժշկական մեթոդը հենց միայն Երևանում։ Բժիշկ Համբարձումյան, դրան դեռ կհասնենք։ Այստեղ ես կետ եմ տեսնում դոնացիայի որդեգրման, էմբրիոնի որդեգրման։ Սա օրենսդրական օրենքի ով է ում որդեգրում էլի մի հատ հասկանանք։ Տեսեք, ես վերջերս ես շատ ուրախացա, իմացա, որ այս օրենքը ինչպես Միացյալ Նահանգներում կար, արաբական երկրում Ռուսաստանն էլ է ընդունել եւ սա շատ կարեւոր է, որ մեծի Հայաստանն էլ ընդունի։ Սա այն դեպքերի մասին է խոսքը, երբ որ մենք ունենք սաղմիկ ծնողներից, որոնք որ ոչ մեկ չի օգտագործում արդեն երեխաներ ունեցել են, այսինքն սառացրած եւ նրանք ուզում են, ասում են ինչ ուզում եք արեք, ուզում եք գցեք, ուզում եք թափեք, ուզում եք մեկին նվիրեք, ուզում եք, բայց օրենքը թույլ չի տալիս այս սաղմիկներին օգտագործել Հայաստանը, օրենքը թույլ չի տալիս։ Դա ժամանակ նաեւ սուրոգատ մայր է, չէ՞, փոխնակ մայրն դալիս խաղի մեջ մտնում։ Չէ, այս կարողա չմտնի, տեսեք, բարձ բան ասենք ինչ որ զույգ եկավ մեզ մոտ, Նրանք 10 հատ սաղմիկ ստացանք, երկուսը տեղադրեցինք, կամ մեկը տեղադրեցինք, մեկ կամ երկու երեխա ունեցին, գնացին։ Ունենք 8 հատ սառեցված սաղմիկներ այդ զույգից։ Մենք իրենց հարցնում ենք, ինչ անենք այդ զույգերի հետ։ Ասում են, ինչ ուզում եք։ Կամ ասում են, ոչնչացրեք, մենք չենք ուզում դրա մասին։ Ոչնչացնելը լավ բան է, թե չէ։ Ես որ ձեզ կանչեմ, ասեմ, եկեք մենք այստեղ սաղմիկներ կան, մարդուկներ կան փոքրիկ, եկեք իրենց ոչնչացնենք։ Դուք ձեզ լավ չեք զգա, չէ։ Հա, մենք էլ մեզ լավ չենք զգա։ Դա անհեթեթ բան է կատարելը, բայց օրենքն ասում է ոչնչացրեք, լավ բան չէ։ Մյուս կողմից կան զույգեր, որոնք այդ սաղմիկների կարիքը ունեն։ Դա անպտուղ զույգերն են։ Պատկերացնեք, մեզ մոտ կա որ այդ ավել մնացած սաղմիկների պապան ու մաման ասում են, չեն ասում ոչնչացրեք, ասում են օգտագործեք ձեր հայացողությամբ։ Մեծամասնությունը այդպես էլ ասում են, ինչպես ուզում եք, այդպես է, օգնեք մեկ ուրիշ զույգերի։ Ուրիշ զույգ։ Տեսեք, արտամարմնային բեղմնավորումը ԱՄԲ-ն, այս վերարտադրողական բժշկությանը վերելքը, որ մենք ունենք, եւ բարձրագույն տեխնոլոգիաները, որոնք մենք տիրապետում, թույլ է տալիս, եթե կինը չունի ծվաբջիջներ, կինը անպտղությամբ է տառապում, բայց ամուսինը առողջ է, մենք կարող ենք ստանալ սաղմիկներ դոնորականով եւ այլն, բուժել արտամարմնային բեղմնավորում անել եւ գնալ առաջ։ Եթե հակառակն է, կինը առողջ է եւ ամուսինը ուրեմն չունի ծերնաբջիջներ եւ այլն, ելի մենք կարող ենք այս հարցերը լուծել։ Եթե երկուսն էլ անպտուղ են, օրենքը մեզ չի թույլ տալիս այս զույգերին բուժել։ Հա։
անպտղությունը փաստորեն եթե երկկողմանի է գալիս օրենքը Հայաստանում եւ շատ տարբեր ուրիշ երկրներում թույլ չի տալիս որպեսզի մենք իրենց բուժենք իսկ բուժման մեթոդը միակ այս դեպքում օտար սահմիկը տեղադրել կնոջ արգանդի մեջ փոխել հա այդ կետը կարելի է փոխել կարելի է փոխել դուք դա եք առաջարկում ես ասեմ ասենք մենք ունենք զույգ որը իրենց բջիջներով չի կարող ունենալ իրենց ուղղակի չունենք չկան այդ բջիջները չունեն այո չկան բայց ունենք սաղմիկներ որոնց կամ պետքա շպրտենք գցենք դեն այդ կնոջը հնարավոր է արտամարմնային անել այդ կնոջը ուրիշ ուրիշ կնոջ ուղղակի կարելի է տեղադրել տեղադրել սուրոգատ պետք չի այսինքն ինքը կարող է երեխային իր հղիությամբ ունենալ բայց կլինի գենետիկորեն դա կլինի ուրիշ զույգի երեխա միանշանակ հիմա տեսեք մարդիկ գնում են մանկատնից վերցնում են արդեն որոշ տարիքի երեխա որը հաստատ ուրիշինն է դա գիտեն եւ վերցնում են որդեգրում են չէ թվում է թե այդ պրոցեդուրը գնալ վերցնել երեխային եւ որդեգրելը դե ոչ մեկին չի զարմացնում մարդը տենց ցանկացավ զույգը ցանկացավ հիմա ինչու՞մ է տարբերությունը եթե հիմա մենք խոսում ենք սաղմիկի մասին Այդ նույնն է, չէ։ Չկա տարբերություն, հակառակը կինը, որը ինքը հղիանա ու այդ երեխաները ինքը էլ չի խորանալու որ գենետիկորեն ինքը համարելու է դա իր երեխուն նույնն էլ հայրիկն է տենց մտածել դա մեծ բարոյական նշանակություն ունի կնոջ համար ընտանիքի համար հղիացավ անհետեցություն է այդ կետը մեր օրենքից ասեմ դա պետք է կերակրեց ինքը երեխային մեծացրեցին ծնդաբերեց շատերը նույնիսկ ուրիշ երկրից գալիս են եւ ուզում են որ ցույց տան որ դա իրենց երեխան է ասենք մեծ մի հոսք կապահովվի Հայաստան այդ նման զույգերի։ Ձեր ասածը որպեսզի ուղղակի ես նորից հաստատեմ, Միացյալ Նահանգներում այդ donation, embryo donation կոչվում է embryo adoption։ Այսինքն սաղմիկի որդեգրում։ Սա ուղղակի կարևոր մի բան է։ Բժիշկ Համբարձումյան, քիչ ժամանակ մնաց, եկեք մի քիչ ավելի առաջ գնանք, այ 7 քայլը, որը դուք շուտ արդեն առաջարկել էիք, այդ վերարտադրական բժշկության զարգացման մեծ մասը քայլերի արված արդեն եւ դուք աշխատում եք, ի՞նչն է մնացել, որ քայլերի մասին ենք հիմա խոսում։ Տեսեք, այո, 7 քայլ դեռ 2005 թվականին թվեց, երբ որ մենք կազմակերպեցինք ասոցիացիան, մեր ծրագիրն էր եւ մենք դա ես միայնակ չէի, ասենք Ֆրիդմանի հետ, Սեպիլյանի հետ, Ամերիկա, Ֆրանսիա այստեղ մեր ընկերների գոլեգաների հետ մենք որ որոշեցինք դա տարբեր ուրեմն քայլեր են որոնք ինձ ըստ մեզ պետք է կատարվեր որպեսզի ինչ որ վերել կապրեր մեր վերարտադրական բժշկությունը որ այն տարիներին ցավոք սրտի շատ ինչ որ սաղմիկային մակարդակի եւ շատ միտում էլ չկար զարգանալ ըստ ինձ հիմա մենք կատարել ենք շատ քայլեր որոնցից ուղղակի մեծ մասին դուք վկա եք, մենք դրա մասին էլ խոսում ենք, դա մեր ասոցիացիայի ծրագիրն է, դրանց որպեսզի շատ չանդրադառնանք։ 6-րդ քայլը, 6-րդ կետը, որ մենք նշել ենք եւ հիմա, որ ես զբաղվում եմ, սա էլ իմիջիալոց Միացյալ Նահանգների իմ Վիգեն Սեպիլյանի հետ եւ մնացած մեր գոլեգաների հետ հանդիպման հետ կարևոր կետներ, որպեսզի փորձենք, ինչպես ես ասի, մարզերում մենք կարողանանք ուրեմն ստեղծել անպտղության վերարտադրական բժշկության կետեր, կաբինետներ։ Մենք ընդհանրեն ունենք 10 մարզ, որից 11 Ղարաբաղը եթե հաշվենք, կարող ասեք Բժիշկ Համբարձումյան, մինչև որ կետը դե դժվար է հիմա պատկերացնել, որ բոլոր մարզերում լինեն այնպիսի կենտրոններ, որտեղ հենց այդ արտամարմնայինը կարողանան անեն, երևի հիմա մի քիչ շուտ է դրա մասին մտածել, մինչև ուր կարող են իրանք հասնել զույգին իրենք հենց, որից հետո ընդամենը վերկանալ գան բեռնավորվել հետ գնան, էլի։ Տեսեք, դոկտոր Դավիթ, մեր ուրեմն իմ կոնկրետ կազմած կլասիֆիկացիան առաջի, երկրորդ եւ երրորդ ուրեմն կատեգորիաների կետեր են։ Առաջինը, որ ուղղակի առաջողակն է բժիշկների, թերապևտներ, ընտանեկան բժիշկներ, գինեկոլոգներ, պոլիկլինիկա։ Երկրորդը այն մասնագիտացված կետերը կլինեն, որոնք մենք ուզում ենք մարզել, որոնք ուղղակի վերարտադրական բժշկության հետ ուրեմն հիմքերը կարող են իմանալ, պատկերացնել դիագնոստիկա եւ բուժումները եւ կարող են ներարգանդային սերմնավորում անել։ Մինչև ներարգանդային սա երկրորդն է երրորդը արդեն մարզում անելը հնարավոր է այսօր արդեն հնարավոր է պարտավոր ենք պարտադիր է սա նրանք այդքան ժողովուրդը գալիս է հասնում է այստեղ ամիսը 10-15 անգամ գալիս գնում են ինչքան գումար ունեն ինչքան ծախսում են հետո գալիս են ասում են ես ինչ աղ այսինքն շատ լավ է որ այդ էլ լինի հա հիշում եք խոսելուց դրա մասին մեկն ասեց թե դե առանց էդ էլ ոնց որ թե շատ են կենտրոնները այդ
քանի վերարտադրողականի Երևանում էլ ինչի է պետք մարզերում, այ դուք շատ լավ բացատրեցիք, որ առաջինը դուք ասացիք, որ սկի Երևանում այդքան շատ չի, ինչքան որ պետք է, չէ՞, այդպես ասացիք։ Ուրեմն ստատիստիկա կա եւ տվյալներ կան եւ նույն Էշրեն ինքը խորհուրդ է տալիս, ասենք թե 1 միլիոն բնակչությանը քանի կենտրոն է պետք։ Ես այդ հաշվարկները վաղուց եմ, սա մեր առաջի երկրորդ քայլերի մեջ ինչքան պետք կենտրոններ են պետք Հայաստանին, ինչքան կենտրոն է պետք Երևանին եւ կենտրոնը միան քիչ է, ինչքան ԱՄԲ պետք է կատարվի միջինը տարեկան։ Դուք միակն եք երևի, որը համարում է, որ էլի կենտրոններ են պետք, որտեղ մնացածը կուզենային, որ այն մնացածը չլնեին։ Շատ իզուր եմ այդպես կանցում, որտեղ ստեղծվում է մրցակցային դաշտը է, ուզենք չուզենք բոլորը զարգանում են, մենք իրար օգնում ենք, փորձում ենք որովհետև ամեն ինչը բերում է գիտության զարգացմանը։ Այ որ մենք էս անում ենք, էս ամեն ինչը զուգահեռ սա մենք հետևում ենք գիտությանը։ Գիտական այս կոնֆերանսները, որտեղ մենք ենք գնում, որ հիմա շուտով ես եմ հրավիրելու, էլի լավագույն մասնագետները սա էլի դեպ նույն պրակտիկան բարձրացնելու, մենք ոչ մեկս Նոբելյան մրցանակ ցավոք սրտի այդ ուղղությամբ չենք աշխատում եւ հնարավորությունները ցածր են դեռ Հայաստանում նման բաների մասին մտածելու, բայց գոնե առաջին հենց կարևորագույն արդյունքները գիտության ներդնենք պրակտիկայում, որպեսզի միշտ բարձր մակարդակներում պահենք մեր վերարտադրողական բժշկությունը Հայաստանում եւ ես ուրախ եմ եւ մենք դա մեր նպատակն է, որպեսզի լուրջ գիտության, որ մենք կարողանանք, ասենք համաշխարհային մակարդակով ամոթի զգացման ներկայացնենք ոչ թե մեր այստեղ իրար մեկս մյուսին հարևան բարեկամներով եւ վերջացնենք եւ իրար ասենք թե ինչ որ կոչումներ տանք, ինչը որ միշտ եղել է, այսինքն այս ճանապարհը իսկապես պետք է բռնել մեր բժշկագիտության մակարդակն բարձրացնել, բայց սա հաջորդ քայլն է։ Շնորհակալություն բժշկան Բացումյան, ես էլ եմ սպասում այդ կոնգրեսին, որը ամառը լինելու է, ամբողջ աշխարհից հայ բժիշկները կգան եւ ես ակնկալում եմ, որ ձեր կողմից կազմակերպած սիմպոզիումները կլինեն շատ բարձր մակարդակի։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, շարունակենք հաղորդումը։ Մենք շատ կարևոր փուլում ենք, սիրելի բարեկամներ, դուք տեսնում եք, որ ամեն կողմից մենք լսում ենք, որ օրենքներ են մշակվում, օրենքները կարող են լրիվ նոր օրենքներ լինեն, կարող են ուրեմն կատարելագործել եղած օրենքները, դա ծխախոտի մասին օրենքն է, որը մշակվում է, վերամշակվում է, շուտով պետք է ընդունվի, դա ապահովագրության հետ կապված հարցեր են, այսինքն առողջապահության նախարարությունը հիմա հենց գտնվում է այն փուլում, որ ուզում է այդ ամեն ինչը ավելի ժամանակակից դարձնել, արդիական եւ այնպես իհարկե ոնց որ հարմար է հենց մեր երկրին եւ մենք տեսնում ենք որ բժշկան Բարձումյանը ունի իր այդ առաջարկությունները որը տալիս է ես համոզված եմ որ առողջապահության նախարարությունը դրանք ուշադրությամբ կվերաբերվի եւ մենք կունենանք շատ լավ համապարփակ օրենք վերարտադրողական բժշկության մասին Սիրելի բարեկամներ, բոլոր կլինիկաներն էլ մեր զարգանում են եւ հատկապես մեծ ուշադրություն ենք դարձնում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի վրա, որտեղ բավականին լուրջ փոփոխություններ են տեղի ունենում եւ ժամանակ առ ժամանակ մենք ձեզ ներկայացնում ենք այն ծառայությունները, որ այդտեղ կան, այսօր խոսելու ենք աչքի տեսողության բժշկության օֆթալմոլոգիայի մասին։ 90268 Շատ լավ է, ձեզ Էդվարդ հասել ենք մենք 70368 Էդվարդ ջան կարտացեք վերջի տողը 49667 Շատ լավ է Էդվարդ ջան, շնորհակալություն Էդվարդը մեր մոտ վիրահատվել է 2 աչքերը կատարակտայի կապակցությամբ, նախ ձախ աչքը, հետո աջ աչքը, 2 շաբաթ ընդմիջումով եւ ի ուրախություն Էդվարդի եւ մեզ, այսօր 2 աչքերում ունենք 100% տեսողություն, դիմել էր կլինիկա 30 եւ 20% տեսողություններով։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ակնաբուժական բաժանմունքը գործում է 2013 թվականից։ Այստեղ ախտորոշում ու բուժում է ստանում տարեկան 5-ից 7000 մարդ, սկսած վաղ մանկական տարիքից։ Մենք ակնաբուժական ծառայություն ենք մատուցում ոչ միայն ամբուլատոր կարգով մեզ դիմաց հիվանդներին, այլ նաև մեր բուրգի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի այլ բաժանմունքներից ուղեգրված հիվանդներին, մեր ծննդատան հղիներին եւ իհարկե մեզ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի պոլիկլինիկան, որ 80000 մեծահասակների է սպասարկում Մեզ մոտ տարին 1-2 անգամ հայտարարվում է բաց դռների օր եւ անվճար առաջարկվում բոլոր անհրաժեշտ հետազոտությունները եւ բուժումը մեզ դիմող բոլոր պացիենտներին։ Բացի այդ, մեր բժիշկները ընդգրկվում են պարբերաբար
սահմանամերձ գոտիներում իրականացվող մասնագիտական բուժօգնության եւ սպասարկման ծրագրերին եւ ունենք պլաններ, արդեն պլանավորված է ծերանոցներ, ժամանակավար անօթևանների կացարաններ գնալ, համապատասխան բուժզննում, ակնոցների ընտրություն եւ բուժման ամբողջական պլան մշակել տվյալ տարեց հիվանդների համար։ Ակնաբուժական բաժանմունքը հագեցած է ժամանակակից սարքավորումներով, որոնք թույլ են տալիս անսխալ ախտորոշել ու բուժել տեսողության ամենատարբեր բարդության խնդիրներ։ Ախտորոշման նպատակով մեր կենտրոնում իրականացվում է աչքի ուլտրաձայնային հետազոտություն, որը հնարավորություն է տալիս հետազոտել աչքի հետին հատվածը, երբ կա բեկող միջավայրերի պղտորում։ Օրինակ, գերհասուն կատարակտաների վիրահատությունից առաջ պարտադիր կատարվում է ուլտրաձայնային հետազոտություն, որպեսզի հասկանալի լինի կա արդյոք ցանցաթաղանթի որևիցե պաթոլոգիա, թե ոչ, օրինակ շերտազատում։ Լազերային միջամտությունների սենյակն է, որը հագեցած է տեսողության մի շարք խնդիրների բուժման համար անհրաժեշտ ժամանակակից սարքավորումներով։ Դրանք երբեմն օգնում են բացահայտել խնդիրներ, որոնց մասին ակնաբույժին դիմաց մարդը հաճախ չի էլ կասկածում։ Այդ տեսակ հնարավորություններ ընձեռող սարքերից է օրինակ համակարգչային պերիմետրը։ Տեսադաշտի հետազոտությանը զուգահեռ այն թույլ է տալիս նաև հայտնաբերել տեսանյարդի ախտահարման հետ կապված այլ խնդիրներ, այդ թվում նաև գլխուղեղի նորագոյացություններ։ Մեր պացիենտը մեզ դիմել է կանգատվելով վատ տեսողությունից եւ անհրաժեշտ հետազոտությունների արդյունքում եւ եղջաթանթի հաստության որոշումը, պախիմետրիա, կերատոտոպոգրաֆիա, բիոմիկրոսկոպիա ախտորոշվել է կերատոկոնուս երկրորդ աստիճան եւ խորհուրդ է տրվել կատարել քրոսլինքինգ միջամտությունը, այսինքն եղջերաթաղանթի խաչաձև ամրացումը։ Մեր ապարատը UVX2000-ը որպես նոր սերնդի ապարատ հնարավորություն է տալիս շատ ավելի կարճ ժամանակահատվածում 10 րոպեի ընթացքում եւ ավելի մեծ ինտենսիվությամբ պերիֆերիան ընդգրկելով կատարել խաչաձև ամրացումը եւ մանուշակագույն ճառագայթների ազդեցությամբ ամրացվում է եղջերաթաղանթը, որը հնարավորություն է տալիս կանխելու պրոգրեսիան հիմնականում առաջի երկրորդ աստիճանների դեպքում է խորհուրդ տրվում, իհարկե եղջերաթաղանթի հաստությունն է կարևոր, որ թույլ տա անելու։ Այստեղ ամենից հաճախ կատարվող վիրահատությունները մանկական ու մեծահասակների շլության, կատարակտայի, կերատոկոնուսի, կոպերի հետ կապված խնդիրների, ինչպես նաև աչքի նորագոյացությունների, տարիքային փոփոխությունների եւ վնասվածքների վերաբերյալ են։ Բաժանմունքը համագործակցում է ԱՄՆ հեղինակավոր կլինիկաների հետ, իսկ մասնագետները պարբերաբար վերապատրաստվում են ու վերավորակավորվում։ Աշխատանքի լավագույն գնահատականն էլ աչքի վերադարձած լույսն է։ Հիմա ես գիրք կարդում եմ առանց ակնոցի։ Տեսնելով համարները, որը մենք ձեզ ներկայացնում ենք, սիրելի բարեկամներ, դուք արդեն կռահում եք, որ հաղորդումը վերջանում է, այդ համարները մի մոռացեք, գրեք, դա հենց մեր հեռախոսահամարներն են, զանգահարեք, բոլոր հարցերով, որը վերաբերում է ձեր առողջությանը, մենք կաշխատենք օգտակար լինենք։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։